Բարեկամներ, ահա ինչպես նկատեցիք, հայրիկը հուզվեց, երեխաները նույնպես հուզված էին։ Մի գեղեցիկ սուրբ հայկական օջախ էր մեր կադրերում։ Չլրջացրեց կտամ, կսպանեմ։ Որ հիմա մուտք են գործում Արզնին։ Բաժանորդագրվեք Մարգարյան Ստեփանի Մարգարյան Ստեփանի YouTube-յան ալիքին։ Արա ինչ խայտառակ, այ ախպեր, հո, չեմ ասեմ դուք վատ մարդ եք։ Աբա դուք էլ եք, աբա դուք իմ եզդի ախպերներն եք, вообще ուժեղ ախպեր։ Այդ երազանք պայպ չի։ Պայել եմ զոնքոջիս համար, ախ։ Բարեկամներ, հարգանքներս, հիմա մենք գտնվում ենք Երևան-Սևան մայրուղու վրա եւ գնում ենք Արզնի։ Արզնի մի գեղեցիկ վայր, որտեղ հավաքվել է մի շատ գեղեցիկ ընտանիք եւ նշում են Արտուր մեծ աղբոր ծննդյան օրը։ Նա ունի անակնկալ, մենք տանում ենք նրան քաղցրություն, որդին հոգացել է ոսկու մասին եւ իհարկե կոնյակ իր նկարով։ Այո, բարեկամներ, հետաքրքիր չնաշխարհիկ հիանալի օր է եւ ասեմ ձեզ, որ մենք նոր տեխնիկայով ենք հանդես գալիս ձեզ։ Սա նոր նկարահանող սարք է, որը ինքնին արդեն պետք է լրջացնի մեր արած գործը, եթե չլրջացրեց կտամ, կսպանեմ։ Երեկ էլ հարբած եկել էր տուն, պիստոլետը պահել էր վրեքս, ասում էր կսպանեմ ձեզ։ Օրինակ, պիտի որ լրջություն բերի, ինչը որ մենք հուսում ենք եւ շատ ենք ուզում։ Մի խոսքով, բարեկամներ, մեր անուշ աղբեր Սերոժը իր ընտանիքի անունից շնորհավորում է հայրիկի ծննդյան օրը եւ իհարկե նրա մայրիկին էլ պետք է ծաղիկներ տանք, որ պապային լավ նայի, պապային տեղը տեղին պահի, որտես միշտ լավ մնա մեր Արտուր մեծ աղբերը։ Հիմա մենք արդեն հասանք Արզնի վահանակին։ Սա նշանակում է, որ մենք պետք է աջով գնանք դեպի Արզնի, ընկերներ։ Հեսա, տեսեք գրած Արզնի։ Շնորհավորում եմ բոլորիս, քանի որ մենք արդեն ունենք ավելի որակյալ նկարահանող սարք։ Այդ մեր համար ուրախություն է, ձեռքբերում է ու թող նման ձեռքբերումներ բոլորս ունենանք մեր գործի շրջանակներում, որ գործը ավելի լավանա, ավելի գեղեցիկ դառնա։ Հովհաննեսն էլ է նոր է սովորում նկարել էս տեխնիկայով, տենանք ինչ կլինի վերջը։ Կարա նկարի, թե չի կարա։ Ինձ թվում է կարաս, Հովհաննես, հա, ստացվում է։ Ստացվում է։ Ախ ոնց որ շատ է վերև կամերան։ Ինչն է տոշնի։ Բա որ ես վիդեոն նայեմ տոշնի չելավ, է, Հովհաննես։ Հանկարծ ու հանկարծ որ տոշնի չեղավ, պրոբլեմ ա լելու իմ քո մեջ։ Բարեկամներ, հանգստյան քաղաք գյուղ Արզնին է, հանգստյան գյուղ Արզնին է կադրերում։ Մենք հիմա գնում ենք այս տներից, ստոյ, փաստորեն ձորի բերան էլ չի, այն կողմերն է։ Այնտեղ արենք ան գնում, տունը, որտեղ որ մենք պետք է գնանք։ Շինարարություն է հիմա ճանապարհին, տեսեք, էքսկավատորը քանդում է ու լայնացնում է ճանապարհը, որը գովելի է, բայց չի լայնացնում, պրոստը պատի տեղ է սարքում։ Էս էլ ասի լայնացնում է։ Ընկերներ, ոտներս խերով լինի Արզնի։ Մենք ուրախ ենք, որ հիմա գտնվում ենք այստեղ։ Հարգանքներս, բարևներս ձեզ։ Իմացեք, որ մենք շատ ենք սիրում Արզնին։ Եվ գնում ենք Արզնի Garden, Հովհաննես, գիտես։ Ստից էլ կարանք իջնենք, ձախ է տալի այս արանքով։ Չգիտեմ, հա կարանք իջնենք, հա, լավ գնանք, ման գանք մի քիչ Արզնին նկարենք, տես ինչ սիրուն խաչ են սարքել, քարով, հետաքրքիր տարբերվող խաչ է։ Գեղատեսիլ վայրերով Արզնին դեռ վաղուց հանգստանալու վայր է։ Այստեղ մարդիկ գալիս են եւ վայելում են թարմ օդ, գեղեցիկ բնություն եւ իհարկե հանգստություն։ Այսօրվա մեր ընտանիքն էլ բացառություն չի, հենց դրա համար է հատուկ եկել, իսկ մենք եկել ենք նրանց ուրախացնելու։ Հիմա մուտք են գործում Արզնի ներքին ճանապարհ, ձոր չգնացինք, էլի ես մտածում էի ձոր կգնանք, բայց ձոր չեն գնացել, հա։ Արձանը, չգիտեմ։ Հովհաննեսը հեռվում արձան է նկատում, բայց մենք արձանին չենք էլ հասնելու, Հովհաննես, հիասթափեցնեմ քեզ, մենք այստեղից պետք է մտնենք։ Այստեղից ես հիմա հետևում եմ ճանապարհացույցին, ընկերներ, ձեռքի հետ էլ նկարահանում ենք գեղեցիկ թաղերը։ Տեսեք, նեղլիկ փոքրիկ թաղեր են եւ եթե նման թաղերով երթևեկում եք, խնդրանքս եւ հորդորս այն է, որ դանդաղ երթևեկեք, որովհետեւ շատ հնարավոր է երեխաները խաղալուց լինեն եւ տան բակից միանգամից դուրս վազեն տիրոջ իրավունքով, որովհետև նրանք այստեղ են ծնվել, մեծացել ու իրանց համար այս փողոց չի, իրանց համար այս խաղահրապարակ է ու մենք ենք ստեղ հյուր, հետևաբար պետք է շատ զգուշ եւ տոկուն լինել այս Դու մեկը գիտես ով։ Ասա։ Պիսի տեղեր, որովհետև եթե տոկուն չեղար, տոկի կտան։ Այ որ տանը նստեիր, մի քիչ գիրք կարդայիր, կիմանայիր, որ էդ այն մարդն է, որը հայտնաբերել է էլեկտրականություն։ Խնդրանք բոլորիդ, եթե կհավանեք այս տեսահոլովակը, որակը կզգաք, որ փոխվել է, անպայման գրեք, ասեք, որովհետև մեզ շատ հետաքրքիր է, մե աշխարհ փող ենք ծախսել, որ կադրը լավ լինի, էլի, չգիտեմ, ստացվել է դա մեզ մոտ թե չէ, ձեր կարծիքը շատ կարևոր է իմ համար, անպայման կասեք, ավելի հաճելի է նայվում, թե ոչ։ Հաճելի է, հաճելի է։ Եթե հաճելի նայվի, ես կուրախանամ ու կթռչկոտեմ ուրախությունից։ Ահա, բալիկներից մեկը մեր դիմաց հեծանիվ է վարում ու նկատենք իշ գեղեցիկ խնամքով էս իշ տռու բաներ կլինի, երևի ջրի, երևի թե ջրի խողովակներ ա ու ոռոգման ջրի, շատ հետաքրքիր են մտածել, համ սիրուն է, համ էլ արդյունավետ իմ կարծիքով։ Դե ես Հովհաննես, հետաքրքիր բաներ են սարքել, այստեղ էլ ճանապարհը մի քիչ քանդված է, բայց մեր համար դա խնդիր չի։ Աջ նայ, երեխեքը տես, երեխեքը, երեխաներին նկատեցինք մենք միանգամից։ Այդ որ սախում ես միանգամից զում անում, հա։ Դե սախում ես միանգամից գնում հասնում է զումը եսի մուր։ Այսինքն շատ լավ է, էլի։ Հիմա արդեն պահն է, որ զանգենք Սերոժին, ասենք ախպերս, մենք հասնում ենք, դուրս արի, որովհետև ասաց դուրս կգա, կանչեք դուրս կգամ։ Սերոժ ջան, մենք արդեն հասնում ենք, ախպերս, տեղում ենք, կարող ես դուրս գալ, բարեկամս։ Ընկերներ, հեսա, տեսեք, հասնում ենք։ Օրաստի լիքը երեխեք կան, դզեց, ես երեխեքին շատ եմ սիրում։ Երեխաներ որտեղ կան, դա նշանակում է, որ կյանքը շարունակում է, կյանքը հիասքանչ է եւ տեսնում ես ու ուրախանում բալեքի հոծ բազմությունը։ Սիգնալ ես տալի, բարևում ես, բարի օր ձեզ, բարի օր, ախպերներին բարևեցինք, հիմա գնում ենք մյուս բալիկների մոտ, այնտեղ ավելի մեծ տարիքային բալիկներ էին, ստե ավելի փոքր տարիքային բալիկներ, բայց այնտեղ ոնց որ մեր կողքի ճանաչին գալիս են մեր կողմ, հասնում ենք, հեծանվորդն է բարեկամներ, հեծանվորդը, հեծանվորդը, ախպերս, հեծանվորդը, հեծանվորդներն են, մեր բարեկամներն են փոքրիկ, բարև ձեզ, բարև ձեզ։ Հա գիտեմ, դե կայնելու ենք ստե թոգան։ Էս տունն է երևի, գիտես, այստեղ որևէ կամ էս ձախի տունն է, կամ աջի։ Դե մենք ստե քաշենք, կկանգնենք։ Երեխեքը թող գան, խոսակցություն անենք իրար հետ։ Ընկերներս են, այնտեղ։ Ախպերներ, բարի օր ձեզ։ Ո՞նց եք։ Լավ։ Էս ինչ եք անում։ Էս ճանաչիկ եք, հա։ Հա։ Արա, իմ հետևից եք գալի, ախպեր, հա։ Հա? Բարի օր, ախպեր։ Քեզ չնկարենք, ախպեր։ Չենք նկարի։ Քեզ էլ չնկարենք։ Սալա։ Լավ, դու լավ ես։ Էս չեք նկարվում էլի, հա? Ձեր YouTube-յան էջի անունը ինչ է։ Եթե ես գրում ես Մարգարյան Ստեփանը, լավ։ Գրես Մարգարյան Ստեփան։ Գրեք ախպերներ, հա։ YouTube-ով։ Մե 5 օրից։ Մի հատ ինձ նկարեք, որ ինձ տենամ։ Հա, դավայ, ինչ ունես ասել, դու ասելիքդ ասա, հələ կայն դաժե էս էլ տամ։ Բաժանորդագրվեք։ Առ այսպես խոսա, այսպես վերջ խոսա, ասա բաժան։ Բաժանորդագրվեք Մարգարյան Ստեփանի YouTube-յան Մարգարյան Ստեփանի YouTube-յան ալիքին։ Ջան, ապրես։ Հա, տղեկ, դուք չեք նկարվում, հա։ Ձեր ընկերը դուխով է, տեսար։ Արա ինչ խայտառակ, այ ախպեր, հո չեմ գցում ասեմ դուք վատ մարդ եք, ասում եմ մեր ախպերներն են, քեզ չենք նկարում արխային։ Արա ես որ գցում եմ, ասում եմ որ դուք իմ ախպերներն եք, հա, իմ ախպերներն սա լավ տղերք են։ Էլի եք գալու։ Ախպեր, էսի բան ա, խմելու ջուր ա, թե ոռոգման ջուր ա, բայց մեջ չկա հիմա ջուր։ Չկա, ախպեր։ Ժամով են Էս вообще չեք բացեն, այ։ Ինչ մենք էս թաղից չենք, էս թաղից չենք։ Հա, ձեր թաղում հələ չենք հաշել։ Մենք եկել ենք բազար։ Սերոժ, բարեկամս, ես դե տղերքի հետ կայնած եմ, հա, էս 21 տունն ա, չէ՞։ 21 տունն ա, չէ՞։ 21։ Հա, չես էլ նայ, ախպեր մեծ էս 8-րդ փողոց, երկրորդ նրբանցք, 38 տուն։ Ախպերս, բայց քո գցած մեստապալաժենիով եկել եմ։ Արա դες հարուստ ալել էլ մի բան, չէ՞ լի, մարդ չգիտի ուր գնա։ Ստե երաժշտության ձեն էլ լսվում է, հա, դաժե։ Կա կողի փողոցն ա, տղերք։ Ում տունն ես։ Որ կողմով ես եկել, ասա։ Այ շատ գիտեմ, մտել եմ Ասա Նորոյ խանութի մոտով։ Նորոյ խանութի մոտով հելել եմ վերև, ախպեր։ Լսի, նորից մեզ տապալ է ժենիկից։ Ես երևի սխալ տեղ եմ եկել։ Արզանիկը։ Հա, էй Աննա։ Ախպեր, հələ բայց տեղ պետք է լի մեջը որ նստեք, դե լավ, հեսա գամ զանգեմ։ Ախպերներս, դե լավ, հեսա կգամ, հեսա կգամ, ախպեր։ Տղերք։ Բանա է։ Ովո, բայց տորթը մտ վերցենք, համ զարդարենք, համ էլ տղեկ տոն, ընկերներս տոն նստեն։ Էյանից եկեք տեղավորվեք, եթում ենք։ Այն ախպեր, ստե գիտես չէ՞ խառը խփոցիա։ Բա ախպերներս ինչ եմ հյուրասիրելու։ Սուս մնա։ Պապատ Պորշ ունի։ Դե լավ է էլի, դավայ նստեք եթանք ախպեր իրար հետ։ Հես անգերներիս էլ մինիմում մառոժնի պետք է հյուրասիրեմ։ Հա։ Տղերք, լավ է սաղ։ Էսի պահի։ Ախպերներ, էսի սկսենք էյան, այս։ Դե հենց իսկ ֆռան կիշնենք ախպերներ։ Կոնդիցիոներ ունենք, հովա, լավ է, զով է։ Լավ չի։ Չէ, լավ ա, ապե, մերսի ցավը տանեմ։ Իմ ընկերները։ Հենց Արզնից եք։ Հա։ Ֆուտբոլ, մուտբոլ խաղում եք։ Մենք բարբա ենք։ Բարբա։ Ես Ես է Կիմբոքս։ Արա ուժեղ տղերք եք դուք, ուրեմն իմ ընկերներն եք։ Էսի չեք մոռանալու, այս էս միշտ հիշելու եք, որ ես եկա, դուք ստեղ էիք, հետո կմեծանաք։ Ա ոչինչ, Ստեփանը անունս, կարաս չհիշես, կարաս ասես Անուշ ախպեր։ Վсё, լրիվ դժվանք սաղովի։ Ստեփանյան եք։ Չէ, Մարգարյան։ Մարգարյան Ստեփան։ Հա, կհիշես։ Դժվար է, չէ, երկար եմ, չէ, գերը, ախպեր, մի քիչ գիտեմ դժվար է, բայց ինչ անեմ, էդ է իմ անուն ազգանունը։ Էսի մեր ընկերներն են։ Էս հեծանիվով քշող ախպերն է, էլի։ Հիմա գնանք իրար հետ անակնկալ անենք։ Ուզում ես տորթը տուր ես պահեմ, էլի տորթը։ Լրիվ է, չէ, ախպեր։ Այս էս լրիվը սենց, հա։ Աբա, բա դուք էլ եք, աբա դուք իմ ես դե ախպերներն եք, вообще ուժեղ ախպեր։ Դու հայ ես, դե հայերն էլ ապե մենք սա նույնն ենք, հա, մենք ախպերներ ենք։ Լսի, այսենց ուղղենք եթում։ Թելման, Միշա, Գոր, Էրիկ։ Հա, բա գցել եմ, բա ինչ եմ անել։ Լսի հələ, ստից հիմա ինչ եմ անել, ուղիղ էլի։ Հա, բա ձեր Porsche լավ Porsche աշկից։ Էս հա ախպերներ, թե էլ ենք եթում։ Գնա, գնա ու ձախ կանենք։ Հա, գնում եմ մինչև վերջ ու ձախ եմ անում։ Դնում ես հեծանիվա գնդակով բանով կայնեցել է լաստը գնացել է մեր մյուս ընկերը։ Այ, ստից ձախ ենք անում, ախպեր։ Ա, ախպեր, բա այսքան տեղ լավ է դու հետ կտանեմ հետս ձեզ, հա։ Այսքան տեղ ոչ եք քայլի, ախպեր։ Եկանք էլի, ախպեր, վերջը, հա։ Էս արդեն այդ մեր Արզնի գարդենն է։ Բոյրոն էլ ասի, ոչինչ։ Դու Միշան էիր։ Ա, Միշաս, դու մեջների մեծն ես, էլի։ Դու մեծ ախպերն ես իրանց։ Ասուստից էր աչկանենք։ Հա։ Այդ էս միշտ հարգանքով, շնորհքով կլես մեծերի հանդեպ, էդի ճիշտ է, հայը տենց ալնում, եզդինը տենց ալնում, ջոգիր, աչ ենք անում աստից։ Դե հեն ապուրը։ Ա, էդ է ախպեր, այսինքն այն, որ ամենասկզբից գայի ձեզ չէի հանդիպի, միանգամից կգտնեի, էլի, հա։ Հասանք, հա, ջոգիկ։ Արա հասել ենք, այն էլ մեր Սերոժը ախպերն է։ Հա, հիշտում եք ախպեր, էլի չեք թոսել, այ չեք արխային։ Հա, էյանից իջեք ախպեր արխային։ Ովո, կաղա գմփիկ չունենք։ Մի հատ կա։ Հələ նայ, եկեք ախպեր, եկեք իջեք։ Սի պահի ախպեր, պահի հեսա քաղցր բարև ենք իրար հետ, ահա, այսինքն հարգանքներս։ Բա այդ ինչ է, էդի կոնյակն է։ Կոնյակն է։ Հեսա մի րոպե մենք բան անենք, ստե կարգավորումներն անենք։ Ախպեր Արտուր, Մամայանն Զինա, Արտուր, Զինա, Սերոժին տանիքից, հա, հարսիկն են։ Ախպեր, էստից որ մտնեմ կտենա ինձ։ Սաղ տենալու են։ Ախպեր, բայց դուք որտից եք։ Հովտաշատ, Հովտաշատը Մեյմանդարն էր։ Այո, այո։ Մեյմանդարից եք եկել։ Բարեկամներ, Հովտաշատի բարեկամներն են եկել։ Ու հիմա մենք են, ախպեր կաղ արդեն ջոգել են մի բան կատարվում, հա։ Արդեն զգում են, հա։ Բարև ձեզ, բարև ձեզ, ա, ծափեր տվեք, ծափեր տվեք։ Որդիական սերն է։ Նա, բա ուր ա, աչքից դու ես, հա, շնորհավոր ծննդյան տոն։ Հայր իմ հույսն ես մեր տան։ Հաշվի այսօր քո ծնունդն է, Բան չէր կային էս աղի հետ հավասար, այսօր քո ծնունդն է, բոլորը հավաքվել են քո ծնունդը նշեն ու ծափեր են տալիս, ուրախանում են։ Ես էլ ուզում եմ ասեմ, դու միշտ առողջ լինես, լավ լինես, քեզ շատ են սիրում, բոլորն են, չէ՞, շատ սիրում։ Արի լույսն ես մեր տան։ Իհարկե, այո, ընկերներդ են, չէ՞։ Միշտ սիրված լինես, հələ տեսի շոկոլադ տորթ է բերել քեզ, սա սեր ա ու հարգանք քո հանդեպ։ Ու այդ սերը հարգանքը հավերժ է լինելու, որովհետև դու դրան արժանացել ես, դու սրբություն ես, դու հրաշք մարդ ես բոլորի համար, բայց հիմա ես եկել եմ հատուկ մի հոգու կողմից ու իր ընտանիքի կողմից, բայց Սերն է ինձ տալիս ուժ կորով։ Արի վառենք մատ երազանք պայպ չի, որ ես արդեն գաղտնիքները բացեմ քիչ-քիչ, էլի, ում կողմից եմ եկել։ Դժվար հարց է, որտեվ շատ կան։ Հա, շատ կան։ Շատ, շատ։ Չէ, մի հոգի առանց Լույսն ես մեր տան, բարի լույսն ես մեր մի հոգի շատ առանձնահատուկ է։ Դե իմ տղեն է։ Զոնքան չէ՞։ Զոնքան ստե չի։ Ստե է, սաղը ստե։ տան, հայր իմ հույսն ես մեր տան։ Սուրա։ Հա։ Վայ։ Էլա բաներ։ Այդ երազանք պայպ չի։ Պայել եմ զոնքը ճիս համար, հա։ Հա։ Դե մնացածն էլ կարաս պայես։ Ինչ ուզես կլինի, հա։ Առողջություն, հաջողություն։ Աստվածանի օրը կամ մեծ հարսանիքի պարծանքն Դու հարուստ մարդ ես, հա, միլիոնատեր ես, այն տուր ինձ էսի վերց, այն ուր է, այն տուր ինձ, այս փոխենք, այսինքն էսի վերց, այս քաղցրությունը ընդունի, կասկածներ կար, չէ՞, ում կողմից է, ոնց որ մեր երկու տարբերակ ասիր վստահ, ասիր Զոնքանչից կողմից է, Զոնքանչից շատ եմ սիրում, չէ՞, այդպես բաներ ասում, հա, հիմա քանի որ որևիցե մեկը թող տորթը վերցնի, որովհետև հիմա Արտուր մեծ աղբերը մտ շատ կարևոր գործողություն ունի անելու, ծաղիկներ եմ տալիս քեզ, գիտես ինչի համար, գիտես եմ տալիս ծաղիկները, որ գնաս նվիրես քո կյանքի կեսին, որ քեզ լավ նայի, լավ պայի, շատ սիրի միշտ, ոնց որ եղել է։ Ուր է մեր Զինա քույրիկը, ուր է նա։ Հա, էս է, ծափեր ենք։ Անընդմեջ հերթափոխում արևի պես վառ ամեն մի Հիմա արդեն այն նվերները որ տան դու լրիվ կիմանաս ում կողմից է, բայց պետք է ասեմ ես արդեն։ Ասում եմ շատ վստահ։ Հա, գիտեմ, ջոգել եմ, ջոգել եմ։ Այս անակնկալը ընդհանուր քո տղայի Սերոժի ընտանիքի կողմից այսքան էլ ճիշտ ես ինչ է։ Հա, պոեզա։ Ծափեր ենք տալիս Սերոժի, Սերոժի ընտանիքի կողմից։ Առանձնահատուկ։ Արսիկ, արի մտ պաչից կես հրայր հայրիկին, արի, արի։ Ասում եմ չասեք, որ ես եմ։ Զորանում հայր իմ հույսն ես մեր տան։ Սերը թող շատ լինի, հեսա տես քեզ հատուկ մտ նվեր ենք տալիս, այստեղ դու մենակ չես, ոնց որ քո ամբողջ կյանքում, քո սուրբ ընտանիքը ստեղծած օրվանից դու այս կոնյակը ինձ պատմում է դրա մասին։ Տեսար ում հետ ես։ Դու մեր գլխից անպագ։ Ահա, ծափեր տվեք, ծափեր տվեք։ Շարունակելով անակնկալ ու նվերները, մի հատ էլ նվեր կհասնե, բայց չեմ ուզում մի անգամից ասեմ ինչ է, ինչ կլինի։ Ուշքի կարող է տանք, հա, չդիմանանք։ Ինչ կլինի սրա մեջ։ Ինչ էլ լինի տեր։ Ոսկե մեդալը արդեն տվել ենք, հեսա ոսկե մեդալը։ Ինչ կլինի, էլ ասա։ Ես նայեմ մի հատ։ Ես նայեմ։ Անես դա չգնեմ։ Ես էս ընես նվեր ա, որ փոխանցեմ կյանքիդ կեսին, դուք կապեք այդ նվերը։ Հա։ Էս երբ ենք բացել, Սերոժ։ Հենց հիմա, երբ ես ուզում բացենք։ Ուզում ես 100-ամյակիդ բացենք։ 100-ամյակին։ Զուրպան, հայր իմ հույսն ես մեր տան։ Գլխից անպակաս քո հոգում դուրպան։ Աստվածանի օրը կամ մեծ հարսանիքի պարծանքն ամեն ծնողի ես ընտանիքի որդիդ քեզ կպարգևի թոռնիկներ սիրուն, որ քո կյանքի ձմեռը միշտ տվագարուն։ Հայր իմ հույսն ես մեր տան, բարի լույսն ես մեր տան, դու մեր գլխից անպակաս։ հոգու ուրբան, հայր իմ հույսն ես։ Սերոժը շատ շնորհակալ է ձեզ ու ինչպես նաև ձեր այդ բոլոր դուստրերը, փեսաները, բոլորը ձեզ շատ շնորհակալ են ձեզ, առողջ լինեք, լավ լինեք, ես էլ շնորհակալ է գիրա, ով կարագա կարդա, ով կուզի կարդա, իրա ձայնով, դուստրեր, եկեք լացելով կարդացեք, կապ չունի, որ էմոցիա լինի։ Գալիս է։ Շնորհակալ է գիր, սիրելի հայրիկ, շնորհակալ եմ քեզ ջերմության, իմաստու խորհուրդների և այն երջանիկ մանկության համար, որ պարգևել ես մեզ։ Քո սերն ու նվիրումը մեր ամենամեծ հարստությունն է։ Ջան։ Քեզ հետ է սկսվում իմ հայրենի հողը, քո քայլերի ձայնով է զարկում իմ սիրտը, դու իմ դրոշն ես բարձր աննկուն ամուր, դու իմ արմատն ես, իմ հողն ու իմ ուժը, դու սովորեցրիր կանգնել, երբ դժվար է։ Շատ հարուստ է։ Բայց մենակ դու չես, որ ասում ես։ Հա, հա։ Պահանջի քո հայացքում Ընկեր, դա Աղբերությունը լրիվ հարազատություն է։ Ընկերություն, հարազատություն, հա, շատ-շատ սիրում ենք քեզ։ Այս կողմից շատ ակտիվ էր, դուրս եկավ։ Ապրես, ապրեք, ապրեք։ Ապրեք, բոլորը շնորհակալ ենք, փառք Աստծուն։ Լողացել ես այսօր, գցվել ես։ Իհարկե, այո։ Դե Հովտաշենի շոքից եկել եք, Հովտաշատի, Հովտաշատի, հա, շատ։ Շատ շոկ ա անդեր։ Ստե հովա։ Աջան։ Լուրջ։ Հա, Չէ, հա, ստե պետք է մի քիչ հովը լինի։ Առավելագույնս մի քիչ շատ։ Դե քանի որ մեզ Դե արդեն կարաք հավեսով պարեք, ուրախանաք, ձեզ լավ որ բարձր տրամադրություն, Աստծո օրհնության բոլորս։ Հա, մենք գնում ենք, այստեղ մեզ սպասում են մեր ընկերները, փոքրիկ ընկերները, հենա տես, ելել են դուրսը, սպասում են մեզ։ Աղբերները էլ լավ, հա, զգացիք, սաղ է լավ։ Տանե ջան, այս զգուշ սրանից, այս սրա մեջ դռոնը։ Հա։ Բայց պետք է գալիս։ Դե շատ է պետք գա։ Ընկերներս, եթում ենք հիմա ում խանութներ։ Նորոյ։ Նորոյ խանութը, աղբերս։ Արզնի ամենալավ խանութը։ Արզնի ամենալավ խանութը, Նորոյ խանութն ենք եթում։ Աղբեր, դե մենք ելանք Արզնի ամենալավ խանութը, Նորոյ խանութը։ Չէ, տղերքից Հա? Նորոյ խանութը իրանն է, աղբեր, էնի ուրիշ Նորոյ է։ Էս մի Նորոյ ենք մենք եթում։ Հիմա գնում ենք ընկեր, էսի 2004 է։ Ա, մեր 2029։ Հա, 29-ը, աղա 30-ը, աղբեր։ Ստի չէ կանք, աղբեր, չէ։ Հա? 2009 թիվը, 2009 թիվը։ Տանք ընկերներս, մարոժի սիրում եք։ Մեր սպիտակ Porsche-ն ա, ձեր էս մի Porsche։ Հա, դե լավ է, էլ աղբերս։ Մի քանի հատ Porsche ունեք։ Ուժեղ է։ Երկու հատ բանան ուներ։ Ա, բանան էլ աղբեր։ Ոբշեմ սաղից է կա։ Կաբան։ Կաբան էլ կա։ Ապրեն ընկերներս, ապրեն։ Այսպես որ, այսպես տղան պետք է ավտոներով փոքր տարիքից հետաքրքրված լինի, Ես հա։ ավտո ունեմ, մի հատ Դու Mustang։ Mustang ունես դու։ Բան չես ոտով ֆռում, աղբեր։ Չէ, թող չի։ Այ ինձ կվատրացիքն է։ Ա, պրոստը այսօր բենզին չկա, չես էլ է։ Բախում է, դատած։ Բարեկամներ, ահա, ինչպես նկատեցիք, հայրիկը հուզվեց, երեխաները նույնպես հուզված էին։ Մի գեղեցիկ սուրբ հայկական օջախ էր մեր կադրերում։ Շատ լավ անցավ ամեն ինչը, հələ էլ չասեմ տղերքը որ եկան օգնին շուտ գտնենք։ Սա արդեն լավ նշան է, հուշում է, որ սերունդները դաստիարակված են, կրթված եւ օգտակար։ Արդեն լավ զգալու լուրջ առիթ է։ Իսկ մենք հիմա փորձում ենք Արզնի փողոցներով դուրս գան գնանք, բայց հələ որ սես էս կողմ են կողմ են գնում, մինչև որ իսկապես կգտնենք դուրս գալու ճանապարհը։ Հələ որ չեն գտել։ Արա, այս պոեզդ Սա մի հրաշք է հայկական։